Պարոն Բաբայան, Որևէ անսպասելի բան չունենք, ամեն ինչ ընթանում է իր հունով, ինչպես որ գիտեինք ի սկզբանե, 2 ամսով երկարացվեց կալանքը, սահմանափակվեց բնականաբար տեսակցությունները։ Միմիայն ուրախալի բան ունեմ ասելու, որ իմ միջնորդությունը քրոջ երեխաներին տեսակցելու մասով բավարարվեց։ Միայն քրոջ երեխաները կկարողանան այցելել։ Դե որոշում, գիտեք, չեմ ստացել որոշումը, ընդամենը հրապարակվեց որոշումը, 2-3 ժամվա մեջ պատրաստ կլինի, կվերցնենք, կարդանք, տեսնենք ինչ են գրել։ Բաբայան, իսկ այդ գլանակի հետ կապված պարզվեց ի վերջո։ Տեսեք, իրականում այս վարույթին, կալանքի երկարացման վարույթին դա չվերաբերվող հարց էր, բայց այնուամենայնիվ որ խոստացել էի կհարցնեմ, քննիչին հարցրեցի եւ ստացա նաեւ համաձայնություն, որ հայտնեմ այդ մասին։ Քննիչը կատեգորիկ հերքեց, ասեց նման բան չկա, ոչ մի ապացույց չի կորել իրական վարույթից։ Ասում է, թե հա, ասեցի կարող եմ հայտնել, լրատվամիջոցները հարցնում էին, ասեց այո, կարող եք, որտեղ դա խնդիր չի։ Չեք ուզում տեսնել իսկապես։ Հիմա այս փուլում չենք կարող։ Դա երբ որ ըստ էության քննության ժամանակ գա, արդեն այդ ժամանակ կտեսնենք։ Այս փուլում չենք կարող։ Բնականաբար, իհարկե, իհարկե։ Բայց իրենց որոշումը ստանալու։ Հա, դե պիտի ստանանք, որ իմանանք ինչ են գրել, որ իմանանք ինչը բողոքարկենք, էլի։ Պարոն Բաբայան, իսկ ձեր կարծիքով, քանի որ նշում եք, որ որևէ հիմք չկա նրան կալանքի տակ պահելու, սրանով ինչ հարց է լուծվում։ Սրանով շարունակում է եկեղեցու դեմ ճնշումները, սրանով շարունակում է Արշակ Սրբազանի նկատմամբ այս ամեն ինչը, ինչ որ արվում էր շատ վաղուց սկսված, այս ամեն ինչն է։ Այսինքն, եթե լինի ազատության մեջ, ինչ կլինի սրանով, եւ եթե անազատության մեջ է, ինչ։ Այդ հարցերը պիտի տաք ապօրինի անազատության մեջ պահողներին եւ նման հրաման տվողներին։ Ես ինչ գիտեմ իրանց մտքով ինչ ասում։ Հիմնավոր փաստարկ ձեզ ասեցին։ Այս պահին չունենք որոշումը, այս պահին միայն եզրափակիչ մասն է հրապարակում, որ երկարացվում է։